Բարձրացես սա ազատ զրույցն է Free News-ի եթերում, ես հիմա զրուցելու եմ ազգային ժողովի պատգամավոր Հերիք Նաս Տիգրանյանի հետ, բարևձեզ։ Բարևձեզ։ Հիմա այնպիսի շրջան եմ, աշխ չգիտի ինչպես ներկայացնի իմ քայլը խմբակցության պատգամավոր, որ խմբակցությունը արդեն կարծես թե չկա, թե քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր, որ դեռ չի ձևավորվել խմբակցություն, դրա համար ասում եմ ազգային ժողովի պատգամավոր հեշտ ավելի։ Սա ի դեպ կամ իմիջայլոց ամեն դեպքում Հայաստանի կենտրոնական դրական հանձնաժողովը արդեն հաստատել է այն անձանց ցանկը, ովքեր 8-րդ գումարման ազգային ժողովում ստանալու են պատգամավորի մանդատ։ Ըստ այդմ դուք ունեք 71 մանդատ, Հայաստան Դաշինքը ունի 29 մանդատ և պատիվ ունեմ Դաշինքը 7 մանդատ։ Հիմա, ինչ է սպասում մեզ օգոստոսի 2-ին։ Ինչ է տեղի ունենալու, ով է վարելու ազգային ժողովի նիստը, ինչ ընտրություններ են տեղի ունենալու, որ պաշտոնների համար խորհրդարանական, ովքեր են թեկնածունները և ամենակարևորը, ինչպես է Նիկոլ Փաշինյանը ստանձնելու Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը։ Համեցեք։ Միանգամից անդրադարձակ հարցերի մեծ մի փնջի, նախ կարգավիճակի հետ կապված, շատ ճիշտ նկատեցիք, որ այս պահին, քանի որ 3 արդեն եղավ կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումը մանդատները տրամադրելու մասին, նշանակում է, որ որոշման մեջ թվարկված անձինք քաղաքացիական կուսակցություն, ուրեմն ցուցակով, ընտրական ցուցակով Հայաստան Դաշինքի և պատիվ ունեմ Դաշինքի համապատասխան անձինք ստանում են մանդատները, բայց քանի դեռ չի գումարվել 8-րդ գումարման ուրեմն ազգային ժողովի առաջին նստաշրջանը, առաջին նիստը դեռ չի գումարվել, համարվում է, որ այս պահին ես դեռ նախորդ գումարման խորհրդանի պատգամավոր եմ։ Առաջին նիստը, ինչպես որոշեց կենտրոնական դրական հանձնաժողովը, կլինի օգոստոսի 2-ին։ Առաջին հարցը, որ առանց քվեարկության կորոշվի, որովհետև ձայների 50+1 ձայների առավելությամբ արդեն քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը միանձնյա կարող է առանց խորհրդանական ընդդիմության հետ համաձայնեցնելու ներկայացնել վարչապետի իր թեկնածուին նախագահի հաստատմանը, հետևաբար քաղաքացիական պայմանագիր արդեն խմբակցության անունից, այսինքն երբ որ կլինի առաջին նիստը, ազգային ժողովի նոր գումարման առաջին նիստը, համարվում է, որ խմբակցությունը այդ պահից համարվում է ձևավորված։ Խմբակցությունը պաշտոնապես կդիմի Հանրապետության նախագահին, ներկայացնելով քաղաքացիական պայմանագիր կուսակցության ընտրական ցուցակը գլխավորող անձին Նիկոլ Փաշինյանին, որպես Հանրապետության վարչապետ, նշանակելու իր որոշման մասին, և կլինի առանց քվեարկության արդեն վարչապետի նշանակման։ Հայտարարություն կլինի պարզապես ազգային ժողովի կլինի նախագահի կողմից, այո, նշանակման վերաբերյալ համապատասխան հրամանագիրը, որը կնշանակի, որ Հանրապետության նշանակված վարչապետն արդեն կարող է 15-օրյա ժամկետում ձևավորել կառավարություն։ Այս կարգավորումները ամբողջ սահմանադրությամբ ամրագրված են և հստակ ժամկետներ կա, որ վարչապետի նշանակումից հետո 15-օրյա ժամկետում պետք է ձևավորվի կառավարություն։ Կառավարության ձևավորման հետ կապված 1-2 կարգավորում ասեմ, ասնեմ ազգային ժողովի մարմիններին, հա։ Թեև ես պիտի գայ հետո կառավարությանը, բայց կառավարության ասեք, նորից վերադառնանք ազգային ժողովի։ Այո, ուրեմն հնգորյա ժամկետում վարչապետը Հանրապետության նախագահի ներկայացնում է փող վարչապետների և նախարարների թեկնածուներին։ Ըստ համաձայնությամբ գիտեք, մենք ունենք ուրեմն 3 փոխվարչապետի ինստիտուտ, այսինքն մինչև 3 փոխվարչապետ կարող է առաջադրել և նախարարներ։ Հանրապետության հայտնի են։ Թեկնածուները քննարկվել են կուսակցության վարչությունում և որոշակիություն, որոշակի այդ հարցերի ուրեմն շուրջ կա, բայց այս պահին չէի ուզի բարձրաձայնել, որովհետև վարչությունը դեռ չի արել պաշտոնական հայտարարություն, հետևաբար ես ձեռն պահ կմնամ անուններ հրապարակելուց ի տարբերություն ազգային ժողովի մարմինների հետ կապված հարցերում։ Եվ Հանրապետության նախագահը, ստանալով վարչապետից առաջարկություններ, ունի 2 տարբերակ. Կամ երրորդ ժամկետում նշանակումները կատարում է, կամ դիմում է սահմանադրական դատարան։ Եվ սահմանադրական դատարանը այս դեպքում երրորդ ժամկետում պետք է քննարկի և որոշում կայացնի։ Բայց նախագահը ունի նաև այլ տարբերակ, ոչ նշանակում է, ոչ դիմում է սահմանադրական դատարան, հետևաբար վարչապետի ներկայացրած փոխվարչապետների և նախարարների թեկնածությունները իրավունքի ուժով համարվում են հաստատված։ Վերջերս մեր երկրում իրավունքի ուժով շատ բան է կատարվում։ Այո, սահմանադրության կարգավորումները մեծապես կիրառվել են վերջին ժամանակներում և հասկացանք ինչ է նշանակում ընդհանրապես սահմանադրական այդ եզրույթը։ Գալով ազգային ժողովի մարմիններին,
Եվ պատասխանելով ձեր հարցին, ասեմ, որ կարգավորումները ստեղության մնացել են նույնը, ինչ 17 թվականի, ինչ 18 թվականի ընտրություններից հետո, այսինքն տարիքով ավակ պատգամավորը, ով է նա, որքան տեղյակ եմ, նորից մեր խմբակցության պատգամավոր, ազգային փոքրամասնությունների քվոտայով անցած Կնյաս Հասանովը վարելու է ուրեմն առաջին նիստը, բացումն է անելու, ինչպես ազգային ժողովի նախագահի ընտրությունը։ Ազգային ժողովի նախագահի եւ փոխնախագահի պարագայում մեր ուրեմն կուսակցության խմբակցության դիրքորոշումը պարզ է հրապարակվել է։ Մեր ազգային ժողովի նախագահի մեր թեկնածուն Ալեն Սիմոնյանն է, փոխնախագահները Ռուբեն Ռուբինյանը եւ Հակոբ Արշակյանը։ Իսկ ձեր մասով լրիվ փոխվում է։ Այո, ազգային ժողովի նախագահ եւ փոխնախագահներ։ Ըստեյության այո փոխվում է, փոխոստնակը դառնում է արդեն խոստնակ, իսկ 4-րդ փոխոստնակի տեղը ըստ համաձայնությամբ հաստատ նախատեսված է ընդդիմությանը, դա դրված է ընդդիմությանը։ Դա էլի քվեարկությամբ է, հա, ընտրվել։ Այո, քվեարկությամբ։ Եվ կարող է լինել, ասենք, մեկը, ով ում հետ համաձայն չեք դուք, հա, ընդդեկնացության հետ համաձայն չեք։ Կարող է։ Տեսեք, այստեղ մի կարգավորման բացել կա ըստեյության կամ թողնված է ուղղակի համախոհություն ձեռք բերելու հնարավորություն է տրված կողմերին, որևէ չափորոշիչ չկա այն մասին, թե եթե խորհրդանանում կամ եկից ավել ընդդիմություն, ապա խորհրդանական որ ընդդիմության թեկնածուն է զբաղեցնելու։ Դրամաբանորեն ավելի մեծ խմբակցության երևի։ Այդպես եղավ, ասենք, այս 7-րդ գումարման ազգային ժողովին, քանի որ չկային չափորոշիչներ, եղավ քաղաքական կոնսուլտացիա, արդյունքում պայմանավորվեցին այդպես։ Շատ ավելի լավ եւ ողջամիտ կլինի, որ երկու քաղաքական ընդդիմությունը ազգային ժողովում իրենք համախոհությամբ ներկայացնեն համաձայնեցված թեկնածու։ Բայց դա ամենևին չի նշանակում, որ իրենց առաջադրած ցանկացած թեկնածու կարող է խորհրդանական մեծամասնության հավանությանը արժանանալ։ Եվ վերջում մեր ես էլ պիտի խորհրդացի։ Այո, որովհետև մեր մանդատները բավարարում են նաև որոշումներ երբեմն կայացնել կամ այդ որոշումների կայացումը ձախողել զուտային պատճառով, զուտ նաև այն բանի շնորհիվ, որ մեր մանդատները այնքան են, որ կարող ենք միանձնյա որոշում, միանձնյա նկատի ունեմ մեկ ֆրակցիայով որոշումներ կայացնել, բայց մենք ապավինում ենք ողջախոհությանը, որ կտան այնպիսի թեկնածու, որը իր մասնագիտական որակների, քաղաքական անցյալի եւ այլ առումով որևէ խնդիր չի առաջացնի եւ հավանության կարժանանա ազգային ժողովի քվեարկության։ Հատկանշական է, որ կենտրոնական դրական հանձնաժողովի հաստատած ցուցակում, ովքեր պետք է մանդատ ստանան, կան անձինք, ովքեր անցնում են քրեական գործերով, նրանցից երկուսը Սյունիքի համայնքապետերի մասին է խոսքս, կալանավորված են, եւս մեկը կալանքից ազատ արձակվեց Երևանում, բժիշկ հայտնի բժիշկի մասին է խոսքը։ Այն ժամանակ, երբ քրեական հետապնդում սկսվեց, նրանք ունեին պատգամավորի թեկնածուի կարգավիճակ եւ այդ հետապնդումը սկսվեց կենտրոնական ընտրական հանձնաժողովի թույլտվությամբ, համաձայնությամբ։ Հիմա կարգավիճակը փոխվում է, հիմա այլ կարգավորումներ են։ Կարգավիճակը փոխվում է, դառնում են պատգամավոր, ոչ թե թեկնածու։ Շատ ճիշտ նշեցիք, եւ կալանավորում տերմիները, եւ նաեւ իրենց կարգավիճակը, երբ որ նրանց նկատմամբ հարուցվել էր քրեական հետապնդում, եւ քանի որ իրենք այս շրջանում նրանց նկատմամբ արդեն իսկ հարուցված են քրեական գործեր, իսկ սահմանադրությունը ամրագրում է, որ պատգամավորի նկատմամբ չի կարող քրեական հետապնդում հարուցվել, ինչ նշանակում առանց ազգային ժողովի համաձայնության, ինչը նշանակում է, որ երբ որ նրանք դեռ ձեռք չեն բերել պատգամավորի կարգավիճակ եւ հարուցվել է ԿՀ-ի համաձայնությամբ նրանց նկատմամբ քրեական հետապնդում, ապա նրանք այս կարգավիճակով կարող են մուտք գործել խորհրդարան եւ նրանց, ասենք, փոխվել է խափանման միջոցը, հա, բժշկի դեպքում կալանքը փոխանվել է գրավով, կամ կալանքի որպես խափանման միջոց կալանքի տակ են գտնվում երկու ամբաստան մեղադրյալներ։ Այս դեպքում նրանց այդ կարգավիճակը խոչընդոտ չէ, որպեսզի նրանք ստանան մանդատը եւ մուտք գործեն խորհրդարան։ Բայց եթե հետ զարգացումները գնան նրան, որ քրեական գործի քննության արդյունքում լինի մեղադրող դատավճիռ եւ դատավճիռը նախատեսի ազատազրկման ձևով պատժատեսակ, ապա այս դեպքում արդեն կգա լիազորությունները դատարեցնելու հարցը։ Դատախազը, գլխավոր դատախազը պիտի մտնի ազգային ժողով։ Ոչ, ոչ թե արդեն այս դեպքում նրան անձեռնմխելիությունից զրկելու հարցը պիտի դրվի, այլ այն փաստի ուժով, որ նա պատգամավորի կարգավիճակում ձեռք է բերել, ստացել է մեղադրական դատավճիռ ազատազրկման տեսքով, նրա լիազորությունները օրենքի ուժով դադարեցվում են։
Հիմա, երբ որ ձևավորում են նոր ազգային ժողովը, սա պիտի համարենք որպես վերջակետ քաղաքական ճգնաժամին, վերջակետ արտահերթ խորհրդարանական ընտրությունների հետ կապված այս պատմությանը, եթե նոր փուլ ի սկիզբ ճգնաժամի համար։ Իմ սուբյեկտիվ գնահատմամբ քաղաքական ճգնաժամը արդեն իսկ հաղթահարվել էր կամ հանգուցալուծվել էր, ոչ շատ ավելի շուտ, երբ որ հայտարարվեց խորհրդարանական արտահերտ ընտրությունների մասին։ Սրանով փողոցային պայքարը, որը ամիսներ շարունակ այդպես թվում էր, թե պայքար է, բայց իրականում որևէ արդյունք որպես այդպիսին չգրանցեց, այն նպատակը, ինչը գոնե հետապնդում էին հայերենիքի փրկություն կոչվող ուրեմն քաղաքական ուժերը 17 պլյուս մինուսը, իրենք իրենց առջև դրած նպատակը եւ վերջո չկարողացան իրագործել, եւ հայտարարությունը քաղաքական ուժերի արտախորհրդանական եւ խորհրդանական խորհրդակցությունների արդյունքում, երբ որ պայմանավորվածություն ձեռք բերեց անել գնալ դեպի խորհրդանական արտահերտ ընտրությունների, այստեղ արդեն կարծում եմ իրավիճակի հանգուցալուծումը տրվեց։ Իսկ հունիսի 20-ի ընտրությունները եւ դրանց արդյունքները եւ ժողովրդի քվեով հաստատված իշխանության ձևավորումը ամբողջությամբ հանգուցալուծեց այդ խնդիրը եւ քաղաքական ճգնաժամ ընդունոտի մեծ համանդրական դատարան, համանդրական դատարանը քննեց այդ հարցը։ Ի դեպ, ի՞նչ կարևոր արձանագրումներ ունեք համանդրական դատարանում քննությունից։ Նախ ասեմ, որ որևէ մեկիս համար անակնկալ չէր, որ ընդդիմությունը կդիմի համանդրական դատարան։ Ամենաիդեալական ընտրությունների պարագայում անգամ ընդդիմությունը, այո, կդիմեր համանդրական դատարան, դա իրենց ռետորաբանությունից էլ եւ իրենց գործունեությունից էլ ակնհայտ էր, որպիսի ուղակի ստվեր գցեն ընտրությունների օրինականության վրա եւ որևէ կերպ փորձեն չճանաչելու տալ այս ընտրությունների լեգիտիմությունը, չնայած միջազգային կազմակերպությունների կամ դիտորդական առաքելությունների դրական զեկույցների։ Սա ուղղակի եւս մեկ անգամ հիշեցնելն էր իբրև թե, որ իրենք, որովհետև ի սկզբանե տարբեր են նրանց դիրքորոշումը, չենք մասնակցի արտահերտ ընտրությունների, եթե այն կազմակերպի գործող իշխանությունը Նիկոլ Փաշինյան վարչապետի ղեկավարությամբ, կամ կմասնակցենք, բայց մենք մասնակցում ենք կրելու համար, տարբեր են մոտեցումները եւ հակասական։ Հասկանալի է, բայց իմ հարցը ավելի շատ վերաբերում է ներկայացված փաստարկներին, վարչական ռեսուրս։ Ես դրան եի գալիս, այո։ Ես որովհետև երկար ժամանակ հետևել եմ համանդրական դատարանում ընտրությունների վիճարկումներին եւ գործերի, քանի որ քննվում են բանավոր ընթացակարգում, ես կարծում եմ, որ երբևէ նման անհիմն դիմումներ չեն ներկայացվել համանդրական դատարան։ Եվ այն էլ այն դեպքում, երբ որ դիմող կողմերը, ինչպես արձանագրել է համանդրական դատարանը իր որոշման մեջ, չի սպառել ընտրությունների նկատմամբ իրավական վերահսկողության իր գործիքներն ու մեխանիզմները։ Տեղամասային ընտրական հանձնաժողովի գործողություններ, որոշումներ, անգործություններ չի վիճարկել տարածքային ընտրական հանձնաժողովներում։ Վերջինիս որոշումները, գործողությունները չի վիճարկել կենտրոնական ընտրական հանձնաժողովներում։ Պատշաճ վերահսկողություն չի իրականացրել եւ այն գործիքակազմը, որ ամբողջությամբ ինքնուներ ըստ էության չի կիրառել, եւ նրա ներկայացրած դիմումները ըստ էության ընդհանուր հայտարարություններ էին, բայց շատ ավելի փաստազուրկ, որովհետեւ ուղղակի ասել, որ կիրառվել է լայնածավալ վարչական ռեսուրս եւ չբերել մեկ կոնկրետ օրինակ, որ ապացուցված փաստ է, որ այսքան վարչական ռեսուրս է եւ դա եղել է համակարգված, եւ այդ հարցին համանդրական դատանը եւս անդրադարձել է։ Դե բոլոր դեպքերում չէ, որ հնարավոր է ապացույց բերել, ասենք ասում էին, որ իրենց իրենց դաշինքի անդամների նկատմամբ այդ հետապնդումները նպատակ ունեին ազդել համանդրական դատարանի որոշմանը։ Բայց համանդրական դատարանը փաստի դատարան չէ, համանդրական դատարանը իրավունքի դատարան է։ Հետևաբար նրանք այդ փաստերը պիտի արդեն որպես ապացուցված փաստեր ներկայացնեին համանդրական դատարանին իրենց պահանջը հիմնավորելու համար։ Միջդեռ իրենք համանդրական դատարանից պահանջում էին քննության առնել այնպիսի փաստեր, որոնք նրանք քննության առարկա չեն դարձրել այլ ազյաններում։ Նրանք այդ հարցերը քննության առարկա վարչական ռեսուրս, ատելության խոս։ Նրանք այդ հարցերը պիտի քննության առարկա դարձնեին ընտրական վարչարարություն իրականացնող մարմիններում, իմ թվարկած տարածքային հանձնաժողովներում, կենտրոնական ընտրական հանձնաժողովներում, բայց ոչ գալ համանդրական դատարան եւ ուղղակի ենթադրություններ անել եւ ընդամենը մեկ վարչական գործ կոչել, որտեղ վարչական դատարանը փաստել է, որ եղել է օրինակ այնպիսի կոչեր,
վարչապետի պաշտոնակատարի կողմից և դրանք եղել են շարունակական, բայց որի ազդեցությունը գնահատված չէ և չի գնահատել վարչական դատարանը, որովհետև գտել է անհնար նման գնահատում իրականացնելը։ Հետևաբար սահմանադրական դատարանից պահանջել, որ նա գնահատեր, թե ինչպես կարող էին դրանք ազդել ընտրողի վարքագծի վրա, սահմանադրական դատարանը իր իրավական դիրքորոշման մեջ հստակ ասել է, թե ինչպես կարող էր ազդել։ Սահմանադրական դատարանը 3 հարցով շատ կարևոր դիրքորոշում է հայտնել։ Առաջինը, որը վերաբերում էր այդ իբրև թե ատելության խոսքին, բռնության կոչերին, որոնք հնչել են քաղաքացիական պայմանագիր կուսակցության ընտրական ցուցակը գլխավորող վարչապետի թեկնածուի կողմից, հա։ Սահմանադրական դատարանը նշել է, որ պետք է ուշադրություն դարձնել այդ կոչերի հասցեականությանը։ Նախ արձանագրել է, որ այդ մեջբերումները դիմողների կողմից, ընդ որում 4 դիմումատուներից 3-ը այդ փաստին, այդ հարցին առադարձել են, որ դիմումատունները կոնտեքստից, համատեքստից կտրել են խոսքը և չի հասկացվում, թե ինչու հենց այդ հատվածն են մեջբերում, մինչդեռ վարչապետի պաշտոնակատարի խոսքը վերաբերել է այն օրինազանց անձանց և սահմանադրական դատարանը արձանագրել է, որ պետք է ուշադրություն դարձնել այդ խոսքի հասցեականությանը և քաղաքացին հստակ ընկալել է ընտրողը, որ դա իրեն ուղված չէ և հետևաբար չէր կարող ընտրողի վարքագծի վրա ազդել այն աստիճան, որ ընտրողը կաշկանդվեր գնալ ընտրությունների կամ հակառակը գնալ ընտրությունների և ընտրություն կատարեր այս կամ այն քաղաքական ուժի համար։ Մյուս կողմից շատ լավ գնահատական է տվել մեր քաղաքացիներին սահմանադրական դատարանը, գնահատելով նրանց բարձր իրավագիտակցությունը ընտրություններին նախորդած բոլոր ամբողջ ժամանակահատվածում։ Իսկ եթե մենք վերցնենք, թե ինչ պրոցեսներ են նախորդել, ասենք 20 թվականի նոյեմբերի 9-ից մինչև հունիսի 20-ը, ինչ մեդիա տերորի է ենթարկվել, ինչ նաև երբեմն նվաստացնող բառապաշարի է հանդիպել մեր ընտրողը, նկատում քաղաքացիական պայմանագիր կուսակցության ընտրողին ուղիղ անվանարկել են, եթե նա ընտրություն կկատարի մեր օգտին։ Եվ սահմանադրական դատարանը գնահատել է, որ քաղաքացիները դրսևորել են քաղաքական բարձր գիտակցություն, նաև քաղաքականության մեջ թրծվածություն և կարողացել են այդ հասցեականությունը տարբերակել։ Այլապես դիմումատուների դիմումից ստացվում է, որ ով ժողովրդին վախեցնում էր այդ բռնության կոչերով, մարդիկ վախից գնացին և ընտրեցին իրենց վախեցնողին, փոխարենը գնային և ընտրեին նրան, ով իրենց խոստանում էր պաշտպանություն այդ բռնություններից։ Հետևաբար որևէ փաստերով հիմնավորված չէին այս դիմումները։ Լավ, նախորդային կառավարության նիստի մեկնարկին վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը շնորհավորեց խորհրդարան անցած դաշինքներին և պատրաստակամություն հայտնեց, ես մեջ բերեմ, ավելի ճիշտ կլինի, վճռականենք ժողովրդի առաջ մեր ստանձնած պարտավորությունները լիարժեք կատարելու գործում, պատրաստենք համագործակցային ատելության խոսքից, բռնության խոսույթից, վիրավորանքից, արժանապատվությունը նվաստացնող բառապաշարից զերծ աշխատանքի, ինչպես խորհրդարանական, այնպես էլ արտախորհրդարանական ուժերի հետ։ Նու արտախորհրդարանական շատ ուժերի հետ կարծես թե ստացվում ենք, տեսնում ենք հանդիպումները, ինչ որ ֆորմատ են ուզում ստեղծել և այլն, իսկ ինչպիսին կլինի աշխատանքը խորհրդարանական ընդդիմության հետ։ Հարցնում եմ, որովհետև արդեն կան արձագանքներ, մասնավորապես այս կարգի արձագանքներ, պատասխան հայտարություններ, եթե իրենց թվում է, որ մեր ընկերներին կարող են ապօրինի շինծու մեղադրանքներով ձերբակալել, մեր թիմակիցների ու աջակիցներին հետապնդել և մեր հետ հաստատել կառուցողական հարաբերություններ, ապա չարաչար սխալվում են։ Մինչ այս էլ Հայաստան դաշինքի առաջնորդ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, սրա մասին արդեն խոսեցինք, պետք չի, որ այդ հետապնդումները նպատակ ունեին ազդել սահմանադրական դատարանի վրա եւ այլ։ Նման արձագանքի պարագայում հնարավոր հավանական համարում եք, այսպես ասեմ, այդ ժողովրդավարական երկխոսության տրամաբանության մեջ ձեր աշխատանքը, իշխանություն և ընդդիմություն, մեծամասնություն և փոքրամասնություն։ Հարցի վերջից կամ, մի քանի ամիս առաջ նույն միջև վերջերս թիվ 1 մեղադրյալ երկրում և նրա թիմակիցները գտնում էին, որ մենք ունենք այսպիսի անաչար սահմանադրական դատարան, որ վեր կանգնեց ամեն տեսակ քաղաքական ազդեցությունից և կայացրեց երևի ամենաարդարադատ որոշումը, երբ 300.1 այո հոդվածը ճանաչեց իրավական որոշակիությունը դրեց կասկածի տակ։ Այդ ժամանակ մոռացել էին սահմանադրական դատարանի վրա ազդեցությունը
հարաբերությունների եւ այլի մասին, բայց սամադրական դատանի վրա ճնշումներից խոսում է մարդ, ով թվացյալ տպավորություն է, որ նախորդ կյանքում նախորդ տարիներին չի գտնվել Հայաստանում, տեղյակ չէ 2008 թվականի նախագահական ընտրություններից, դրան հետևած մարտի 1 եւ այլ իրադարձություններից եւ երբ որ դեռ սամանդրական դատանը պիտի քննի ըստեյության որ այդ դիմումը, որը ներկայացվել է նախագահական ընտրությունների արդյունքների վիճարկման, եւ ըստեյության դա հենց ուղիղ ազդեցություն էր սամանդրական դատանի վրա, այլ չեմ ասում, նաեւ եղան բացահայտումներ սամանդրական դատանի անդամների կողմից իրենց վրա ուղիղ նախագահականից ճնշումների մասին, եւ մարդիկ ուղակի գործընթացների մասին դատում են այնպես, ինչպես մտածում են իրենք վարվեին, երբ որ էին իշխանություն կամ երբ որ լինեն իշխանություն, իսկ իրենք հիմա ստացել են իրենց ընտրողներից մանդատ ազգային ժողովում աշխատելու, սա աշխատելու նոր հնարավորություն է, եթե որոշել են զուգակցել փողոցային պայքարը եւ խորհրդանական պայքարը, դա իրենց քաղաքական գործունեության ընտրածուղին է, իրենք ազատ են։ Դուք պատրաստեք օր ու արև չունենան։ Մենք արդեն 3 տարի է ստեյության չունենք այդ օր ու արևը, եթե նրանց թվում է, որ իշխանությունը մեզ համար եղել է այնքան միայն վայելք, ինչպես իրենց կառավարման տարիներին, ընտրությունները կեղծելով, իշխանությունը վերարտադրում է շարունակաբար, հեղափոխությամբ իշխանության եկած քաղաքական ուժի համար միշտ դժվար է, որովհետև հանրության ակնկալիքները չափից ավել բարձր են, դիմադրությունը չափից ավելի մեծ է, որովհետև ոման կորցրել են իշխանությունը, եւ նաեւ այն քաղաքականությունը, որը հեղափոխական իշխանությունը օրակարգ բերեց, այսինքն այն օրակարգը, որը բերվեց հեղափոխության միջոցով այս քաղաքական ուժի կողմից, այդ անցումային արդարադատություն, փաստահավաք հանձնաժողով, կոռուպցիայի նկատմամբ զրո անհանդուրժ ժողականություն, ապօրինի գույքի բռնագանձում, բնականաբար պիտի առաջացնեին մեծ դիմադրություն, եւ մեր բոլոր բարեփոխումները միշտ ուրեմն հանդիպել են այդ դիմադրություններին, սկսած ստորին օղակների սաբոտաժով, մինչև ասենք ակնհայտ, եւ այնինչը երևացել է հանրությունը տեսել է, իսկ թե ինչքան ներքին խութեր են եղել, որ մենք ամեն անգամ նախ սամանադրության մեջ դրված ականները հաղթահարելով ենք խնդիրները լուծել, եւ նաեւ այդ սամանդրական ականներից մեկն էլ այն էր, որ ըստ իրենց գրած սամանդրության, աբսուրդ է, մարդիկ գրել են սամանդրություն, հետո գնացել են սամանդրական դատանում, վիճարկում են իրենց գրած սամանդրության կարգավորումները, սկսած այն պահից, երբ որ որոշում ենք, որ գնում ենք քաղաքական իրավիճակի լարվածությունը թոթափելուն, պետք է արտահերտ ընտրություններ, չկա այլ տարբերակ, քան ազգային ժողովը լուծարել է, իսկ ազգային ժողովի լուծարելու այլ մեխանիզմ չկա, քան վարչապետը պիտի հրաժարական տա եւ երկու անգամ չընտրվի։ Սա էլ դարձավ քննադատության առարկա, եւ նաեւ թեզ բերեցին սամանդրական դատարան, որ հրաժարական տված վարչապետն իրավունք չունի պաշտոնավարել։ Ընդ որում, սա ասում են մարդիկ, որոնք վստահ են, որ գիտեն, որ իրենք իրավական առումով ճիշտ չեն ասում, եւ անգամ տերմինաբանությունը ասել վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար, գիտեն, որ չկա նման բան, կամ կառավարությանը ասել ժամանակավոր կառավարություն, կազմալուծված ազգային ժողով, այս տեսակ բարերով էլ փորձում են մանիպուլացնել հանրությանը, որ տեսեք, վարչապետը այնքան զավթել ու զուրպացրել է իշխանությունը, որ հրաժարական տվեց եւ շարունակեց պաշտոնավարել, բայց դա ձեր գրած սահմանադրությունն է, որտեղ հստակ գրված է պայմանականորեն ասած տեխնիկա կան հրաժարական արտահերտ ընտրությունների նախաձեռնել։ Այո, եւ որտեղ հստակ գրված է, որ կառավարությունը կազմված է վարչապետից, փոխվարչապետից եւ նախարարներից, եւ երբ որ նախագահը հանրապետության ընդունում է վարչապետի հրաժարականը, ապա կառավարությունը, իսկ կազմը արդեն թվարկել է 147 հոդվածը, վարչապետը եւ կառավարության անդամները շարունակում են պաշտոնավարել, հետեւաբար վարչապետի կողմից պաշտոնավարումը ամբողջությամբ օրինաչափ էր, իրավաչափ էր, եւ սրան նկատմամբ ինչ որ առարկություն ներկայացնելը, կարծում եմ, դա արդեն համարենք անցած պատմություն, քիչ առաջ դուք խոսեցիք բարեփոխումների կարեւորության մասին եւ նշեցիք, որ շատ դեպքերում այդ ականները ականազերծելով եք առաջ գնացել պետական կառավարման համակարգի դիմադրության պայմաններում, երբեմն ես հիշում եմ մի անգամ վարչապետն էլ ասեց՝ իհեճուկս համակարգի, հա, մենք կարողանում ենք առաջ գնալ, նաև սաբոտաժի մասին եք ասում, միջին օղակներում, միջին ստորին օղակներում, հիմա ինչպես պիտի հաղթահարեք այդ արգելանք արգելքները, այդ խոչընդոտները, եւ որոնք պիտի լինեն
ազգային ժողովի ձևավորումից եւ կառավարության ձևավորումից հետո առաջնահերթ քայլերը։ Ես չեմ ուզում անդրադառնանք ռեգիոնալ խնդիրներին, անվտանգություն եւ այլն, փորձագետների եւ այդ ոլորտում մասնագետների հետ մենք բավականաչափ խոսել ենք, ելի կշարունակենք խոսել։ Հարցը վերաբերում է առավելապես ներհայաստանյան իրողություններին եւ բարեփոխումներին։ Քաղաքացիական պայմանագրի սակցիա նախընտրական ծրագիրը շարունակություն էր կարծես Իմքայելը Դաշինքի նախընտրական ծրագրի։ Քանի որ նախընտրական ծրագրերը գրվում են 5 տարվա ժամկետի համար, իսկ մենք իրականում խորհրդանում եղանք մոտավորապես 2 տարի, բնականաբար չհասցրեցինք այդ հնգամյա ծրագրի որոշ դրույթներ իրագործել։ Այս առումով մենք պարտք ունենք դեռ ժողովրդին եւ դեռ անելիքներ ունենք, սկսած նույն անցումային արդարադատության, ապօրինի գույքի բռնագանձման մեխանիզմների, հակակոռուպցիոն պայքարի ինստիտուցիոնալացման հարցերում, եւ սրանք լինելու են շարունակական, միջև մենք այդ բարեփոխումները ամբողջությամբ կներդնենք այդ բարեփոխված համակարգը, կլինի առողջապահության ոլորտում, դատա իրավական ոլորտում։ Որոշ փոփոխություններ նաև դանդաղել են հաշվի առնելով, որ մենք ունեցանք 20 թվական ըստեյության կորսված տարիեր եւ մեր շատ ծրագրեր ժամանակացույցից հետ ընկան, որովհետեւ գործողությունները ըստեյության, որպես այդպեսին չիրականացվեցին կամ համավարակի հետո պատահասած պատերազմի պատճառով, եւ այդ բարեփոխումները մենք կշարունակենք, որովհետեւ դատա իրավական բարեփոխումների կամ հակակոռուպցիոն ռազմավարությունից բխող գործողությունների առումով մենք հիմա մտել ենք ըստեյության նոր փուլ։ Գիտեք, որ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը 19 թվականին ձևավորվեց արդեն, հետևաբար մենք ունենք հաջորդ մարմինը, միասնական իրավապահ մասնագիտացված մարմնի ձևավորում, եւ ընդունել ենք օրենքը հակակոռուպցիոն կոմիտե։ Այո, հակակոռուպցիոն կոմիտեի մասին։ Պարզ կբացատրեք տարբերությունը եւ գործառույթները, որովհետեւ մարդիկ լսում են, մի դեպքում ասենք ունենք կոռուպցիայի դեմ պայքարի մարմին, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով, հիմա ստեղծում ենք հակակոռուպցիոն կոմիտե, մտածում են նույն բանը եւ լավ, ինչքան կոմիտեներ եւ հանձնաժողովներ ստեղծելու։ Ես հասկանում եմ, որ մարդիկ ըստեյության ավելի շատ արդյունքն են ուզում տեսնեն, իսկ ավելի կոնկրետ դատապարտումներ են ուզում տեսնեն, կոնկրետ անձանց են ուզում տեսնեն կոռուպցիոն հանցագործություններով, բայց պիտի հաշվի առնենք, որ ոչ միայն դրա համար պետք է ունենալ իրավական դաշտ, այլ այնպիսի մարմիններ, որոնք ունենան ճիշտ եւ բավարար գործիքակազմ լիազորությունը դա իրականացնելու համար։ Հիմա մի փոքր փորձեմ ծածել, ինչի մասին է խոսում։ Կոռուպցիայի դեմ պայքարը ունի ըստեյության 2 կոմպոնենտ, 3 կոմպոնենտ, մեկը մյուսի մեջ կարող է ներառվել։ Կոռուպցիայի կանխարգելում, որը իրականացնում է այսօր կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, որը ձևավորվել է նախկին Բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովի հիման վրա, 19 թվականի նոյեմբերին նրա անդամները ընտրվել են, ունենք մեկ թափուրտեղ, դրա համալրման մրցույթը արդեն հայտարարվել է եւ հայտերը ստացել ենք։ Մյուս բաղադրիչը դա հակակոռուպցիոն հանցագործությունների բացահայտումն ու դատապարտումն է, որի համար ստեղծվել է հենց հակակոռուպցիոն կոմիտեն, այսինքն ստեղծվել է արդեն, թե ստեղծվում է։ Ստեղծվել է, նկատում եմ, իրավական բազան ստեղծվել է, ստեղծվել է մրցութային խորհուրդը, որը պիտի կազմակերպի եւ անցկացնի հակակոռուպցիոն կոմիտեի ղեկավարի ընտրություններ եւ ամբողջ համալրումը լինելու է մրցութային կազմով, ուրեմն կձևավորվի նաեւ իրավապահ մասնագիտացված մարմին եւ նաեւ նոր քրեական օրենսգրքով առանձնացված բաժին կա կոռուպցիոն հանցագործությունների, ինչը ավելի հստակեցնում է, որ պետությունը այս հանցագործությունները ճանաչում է իրենց բնույթով որպես կոռուպցիոն, այսինքն սպառնացող պետական կառավարման համակարգի օրինավորությունը, եւ դրանցով զբաղվելու են իրավապահ այդ հակակոռուպցիոն կոմիտեն։ Եվ նաև կրթական բաղադրիչը, որը նորից դրված է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի վրա, հանրային իրազեկում եւ հասկանալի ապօրինի գույքի բռնագանձման օրենքներ կարծես թե արդեն գործածության մեջ է, 20 թվականի սեպտեմբերից։ Չէ, գործնականում։ Այո, 20 թվականի սեպտեմբերից ինքը արդեն սկսել է իր ամբողջական կազմավորումից հետո գործունեություն ծավալել, բայց քանի որ ըստ էության այդ փաստաթղթի ուսումնասիրման փուլը շատ հրապարակային չէ, բնականաբար մենք տեղեկատվություն ունենք այնքան, որքան գլխավոր դատախարությունը ներկայացնում է, մոտավորապես 200-ից ավել նյութեր են նախապատրաստվել այս գործերով եւ որոշ մասը գնացել է դատարան։ Պիտի ասել, որ ապօրինի գույքի բռնագանձման օրենքի ընդունումն էլ հեշտ ու հանգիստ ընթացք չունեցել, բայց հիմա արդեն շրջանառվում են կոնկրետ անուններ եւ կունենանք կոնկրետ ելքեր, չեմ ասի դատապարտումներ, որովհետեւ լուծումները ըստ օրենքի տարբեր են։ Այո, նաեւ համաձայնության կան։
Հաջողություն ձեզ, շնորհակալ եմ զրույցի համար։ Ես նույնպես շնորհակալ եմ։ Պրինյուզի եթերում ազատ զրույցներ, ես զրուցում եի ազգային ժողովի պատգամավոր Հերիքնաց Տիգրանյանի հետ, կհանդիպենք։